Կներեք, ձեզ ո՞նց ենք դիմելու։ Սուսիկ, բայց դուքով։ Սուսիկ ենք։ Գուտանը մանի մանի թո։ Ինգե Վանուշ Արշակյաններ, ճիշտ է։ Էշեր։ Նորմալ է, ես եմ գրել։ Ապրեն մեր ջահելները։ Ջահելը որս։ Մի խումբ խիար կլոն է ձեր մասնա։ Դուք անխասի ոչ ծունցուններ եք, ես էլ իմ մաս։ Ձեր սխալ եք ջոգել։ Մենք հարկանությամբ չենք զբաղվում։ Արա, բայց ինչ անհամ, անտաղան հումորիստ եք։ Դե գնա։ Ես անպայման կկտրեք, անպայման։ Դա փորձել ջան, դու խմեցիր։ Ինչ ես անում։ Ինչ կողնի։ Դրանք ասենք մեն սուսիկն է ուղարկել։ Պատրաստ եք։ Ինչ։ Լարվում է։ Իսկ դու կոմենտ գրելուց առաջ մտածել ես, որ հենց տվյալ հայտին քո կոմենտին անձամբ կպատասխանի եթերում։ Դե ի՞նչ, ուշադիր հետևիր հաղորդմանը։ Comment Story. Ողջույն սիրելի հետևորդներ, Երակետի Comment Story հաղորդման շրջանակներում այսօր մեզ մոտ հյուր չի, հյուրեր են։ Մի խոսքով հումորիստներ, դերասաններ, Խնկո Խաչատրյանը եւ Լևոն Խաչատրյանը։ Միջայս մենք եղբայրներ չենք, ես ճիշտ եմ։ Ամուսնացած ենք պրոստ։ Ինքիմաստ։ Հարգեց։ Ես ուզում եի ասել Խնկո եւ Լևոն Խաչատրյաններ, բայց մի տեսակ նմանվում է Ինգ Անուշ Արշակյանի դեպքը։ Մենդելսոնի տակ մտնենք ներս հրաժեշտ։ Դա Գուտանը, գուտանը, մանի մանի թո։ Ինգե Վանուշ Արշակյաններ, ճիշտ է, միավորը մեզ։ Դուք ունեք զրո միավոր, մենք ունենք հիմա ուշադրություն, այսօր Երակետ.am-ում մենք հաղորդել ենք, այստեղ հյուրընկալել ենք հանրահայտ Սուսիկենց, դուքով ենք խոսում։ Լարագրողուհի։ Ժողովրդեկեք հիշին, որ ես եմ հաղորդավարը։ Ֆիքս ենք։ Հեռուստադիտողը ձեզ ճանաչում է հումորի ոլորտում։ Հիմա ինձ հետաքրքիր է առհասարակ։ Հումորի ոլորտում։ Այո։ Հիմա ինձ հետաքրքիր է հումորի լիգայից դուրս։ Բայց իրոք հետաքրքիր է, թե պրոստ ասում ես էդի։ Լուրջ հարց եմ։ Okay. Տեսեք, ձեզ հումորի ոլորտում են ճանաչում։ Հեռուստադիտողը ձեզ ճանաչում է Փաշինյան, Սերժ Սարգսյան, Գագիկ Սարգսյան, Արզականցյան։ Դե Արզականցյան։ Իդե ասում են, որ սխալ են կարելու կներ։ Արզականցյանի կերպարը չի սիրվել։ Արզականցյանի կերպարը, Արզականցյանի կերպարը մի հատ այն որ երգ ունենք, է։ Ունեցան ձեն հարկել զանձին։ Ինչ հետաքրքիր նախագծից դուրս դուք ո՞նց եք իրականում հումորի ինչ դեր ունի ձեր կյանքում։ Մեծ։ Ամենօրյա։ Հա, ես օրինակ առանց հումոր չեմ կարա։ Իսկ շրջապատի մարդկանց ո՞նց եք ընտրում։ Մարդկանց չեն ընտրում։ Ընտրում են։ Մարդկանց չեն ընտրում։ Իրանք ընտրում են։ Ձերfor ու մենք ընտրում, հատը գասես։ Տեսեք, օրինակ մարդիկ կան, որ իրանք շրջապատում չեն կարողանում դուրս մարդկանց հանդուրժել։ Այսինքն մարդիկ կան, հենց ընտրում են նենց մարդկանց իրանք շրջապատում, որ հումորով ոշտված լինեն։ Հիմա դուք ո՞ր տեսակին եք պատկանում։ Դու ընտրող թե ընտրվող նկատի ունես։ Այսինքն ու մենք ընտրում, թե մենք հիմա եկել ենք, որ իրան բերել ենք, բայց Դե նայ, իմ ասում եմ մարդկանց ընտրում են կամ լուրջ կամ հումոր։ Շրջապատից մարդկանց։ Դուք ո՞ր տեսակին եք պատկանում։ Ո՞ր տեսակին եք պատկանում։ Չոգի, լո։ Ես բանը միջի հասեկա։ Լո ջատես։ Քո շրջապատում մարդը պետք է հումորով օշտված լինի, որ քո հետ կարողանա ընկերություն անել, թե չէ։ Սուսիկ ջան, այս օշտված բառը ո՞ր է։ Չի, պետք է կտրվա, մենք գնացել ենք։ Ուզում եմ օշտված բառը։ Դարբեր ցնկեր ես բարձագույն կրթություն ունեմ։ Ինչ անենք, բայց օշտված բառը։ Օշտվածը անցել են 8-րդ դասարան, ես դու չգիտես այդ ինչա։ Դիմի գալած խնկան ունի 8-րդ դասարան։ Հիմա ես ստոտումա, անկեղ ստոտումա։ Դե ասա։ 8-րդ դասարանը։ Ես դիպլոմ ունեմ ռեժիսորի։ 8-րդ դասարան։ Դպրոցի մասին եմ խոսում։ 3-րդ դասարանում տվել են։ Ասել են, որ դա անցնում աղջիկ։ Գաղափարը հարցին է, թե շրջապատիտ մարդկանց մեծամասնությունը հումորով են, այսինքն դու աշխատում ես այնպիսի մարդկանց հետ շփվել, որ հումորով լինեն, թե չէ։ Իրականում հա, որովհետև եթե չնեն կնեղանային, որովհետև մի քիչ Ինչ թվում է, եթե մեր հայկական իրականությունով ենք նայում, հա, բոլորի շրջապատում իշ գերակշռող հումորով մարդիկ են, որովհետև մեր հայերիս մեջ հումորը շատ անբաժանելի մաս է, դա կարա մի քիչ մեր
հայկական իրականություններից էլ եկածածնի, որտեղ հումորը ինքը ինքնապաշտպանողական, հա, ինչ որ ռեակցիայից հարցով արտադրվում, իսկ մենք լավ գիտենք ինչ դժվարին պատմական ճանապարհ ենք անցել, սկսած այդ պատմական պատերազմներով, ոնց որ դա ավտոմատ մեզ հումորը փրկում է այդ ամեն ինչից դուրս գալու համար, էլի։ Այ հիմա ինչ հատ հետաքրքիր է, տեսեք, ոնց ասեցիր քնքո դու, մենք բավականին բարդ ճանապարհ ենք անցնում հայ ազգով այս ժամանակներից մինչև հիմա։ Հիմա մասնավորապես պատերազմից հետո, 20 թվականից հետո դուք էլի բարձրացաք, օրինակ, ձեր հումորներով, չէ՞, էլի բեմ բարձրացաք։ Դրանից հետո օրինակ ինչ եք զգում, որ գիտեք ամեն դեպքում այդքան վատ օրերից հետո ծիծաղացնում եք հանրությանը։ Բեմ չէ, կադր ավելի շուտ պատերազմից հետո, որտեղ լիգան վերջում սկսավ, բայց մինչև այդ լիգան չէր, բայց դե ավելի շատ լավ էին զգում, որ ես սկզբի ժամանակ մեր համար էր ծանր, որտեղ մենք էլ չենք կարողանում ոչի բան անել, որտեղ բեմին ինչ որ հումոր անելը էդ էլ է բարդ, եթե դու այդ տրամադրությունը չունես, բայց հետո երբ որ տրամադրվեցինք, արդեն մի քիչ պարտանալու տեղի ունենք, որ մարդկանց կարմանք անենք այդ ծանր վիճակից։ Կոմենտներին հետևում եք։ Սկզբում շատ ծանր ենք, որտեղ նոր էր, հա, որտեղ առաջին անգամ մենում ենք հանրությունը տեսնում է, ճանաչում է։ Դա սկիզբն է հումորի։ Այն ժամանակ էլ ավեն էինք խաղում, չկար կոմենտ վիճակ, այսինքն գալիս էին հենց տեղում, կամ ծիծաղում էին, կամ չէին ծիծաղում, կամ այսքան դուրներ գալիս էին, կամ դուրներ չկար եւ գնահատում էին ժյուրին։ Իսկ հիմա ինտերնետով բանով, որ միշտ գրում են, սկսում միշտ ամենածանրի միջալը ծեղել է հենց քնքոյի վիճակը, որովհետեւ իմ կերպարները այն ժամանակ, երբ որ մենք սկսեցինք, արդեն իրանք ինչ-որ նեյտրալ էին, բացի դրան իրանք ուղղակի ուրախանում էին բեմին, ոչ բան չէին անում, իսկ քնքոյին մի պահ թաղում էին, բայց դե լավ գոց։ Չէ, քնքոյի մի դեպքում մի քիչ շատ հակասական էր, 10 թվականից հետո քնքոն ուներ մոտ 650,000 պատլոննիկա, Հետո կամացեց սկսեցին թաղել, հետո խնկոն արժանի չէր մեր վարչապետի անգամ բութ մատին եւ այլն։ Այդպես հանդր են գրել խնկոյի։ Բայց դե ես ոչինչ չէի, որոշապի այդ համաձայն էի, բայց իրականում Գևնո խնկոն ավելի կոնֆլիկտային կերպարներն եղել դրա համար, մի քիչ շատ է եղել իրանց հանդեպ բացասականը, բայց իմ ընկերները պատով դուրս են եկել դրա տակից եւ չեն կախվել մինիմում։ Ձենը տակ տեղից է գալիս։ Այն ինձ ասում են, ինչ լավն է, ես այս իլրիկ մասից բաներ էին ասում, ես ուրախանում։ Ոչխարը դու ես ասել մի անգամ, ես խփել եմ դրա համար։ Որ կետից հետո հասկացաք, որ այդ մեկնաբանությունները, որ այդ մեկնաբանություններին ավելի հանգիստ եք նայում, այսինքն էլ ծանր չեք տանում վիրավորանքները։ Երբ որ ինքնասիրությունները սկսեցի, ինձ թվում է, որ ավելի ճիշտ կլինի խնկոն պատասխանի, որովհետեւ ինձ բան կան չնա, սա էի դիտասը։ Անկես առաջին անգամ որ հելել էինք բեմ, այսինքն նկարահանում եղավ, հետո եթեր գնաց նկարանումը, դրանից հետո ինտերնետում է սկսավ տարածվել, շատ այնպես բաներ են գրում, իմ համար խորթ էր, որովհետեւ առաջին անգամ իմ հասցեին այնպես բաներ էի լսում։ Ու հետո ոնց որ ու ոչ պապայից։ Հետո այնպես այնքան է այս լուրջ այդ ամեն ինչ այս կերեբան, որ ասում եի, օրը չխաղամ էլ, օրը չանեմ էլ։ Հետո ոնց որ խոսացի ընկերների հետ, հասկացանք, որ այդ դա միշտ լինելու է, դու դրանից բրցում չունես, որովհետև շատ մարդիկ կան, որ կարող է adekvat չեն ու ոչ adekvat բաներ միշտ է կարան գրեն, ու եթե այնպես մնանք միշտ ոչ adekvat մարդկանց կոմենտների ու ազդեցության տակ, այդ խոսակցությունների տակ, հա, իրոք ոչ մի բան պրոստը կարանք չանենք, մնանք տունը, դուրը փակենք, նստենք, որ հանկարծ ոչ մեկ մեզ չմեկնաբանի։ Ասում եք կոմենտներին արդեն դեզ ուշադրություն չեք դարձնում, թեթև եք տանում ցանկացած, թեթև եք տանում, ոչ թե ուշադրություն չեք դարձնում, թեթև եք տանում, հիմա պատրաստ եք մեկնաբանությունների պատասխանել։ Մի հատ էլ ասա այդ տեքստը, պատասխանը դարձած կամերային նայ դրուպնիա պատասխանել։ Հիմա պատրաստ եք պատասխանել այդ մեկնաբանությանը։ Բայց համար պետք է պատասխանեն։ Այդ եկեք հումորային մոտենանք։ Դե թե ինչ որ ջղայնանանք։ Հումորային մոտենանք։ Այդ թե ջղայնանանք, ջղայնացած տվեք, բայց ցենզորայի սահմանների ներսում։ Ես չեմ մասնակցում։ Սկսենք։ Հա, իհարկե։ Ինչ սկսելը։ Ես առաջարկում եմ մեր հովանավարի կողմից ջուր խմենք։ Մեր սիրած պահն է եկել։ Օ, ո՞վ է ձեր հովանավարը։ Հիմա կասեմ։ Սա հանքային ջուր է։ Գազավորված ջուրա։ Փորձեք։ Ուշ լավ տակա։ Դա փորձել ջան, դա դու խմեցիր։ Ինչ է սա անում։ Լավն էր։
Այս սարոշկով չի կար ավելի էսթետիկ բաներ անի, ոչ։ Հիմա ստիպում եք ավելի բաներ։ Չէ։ Իտեպ ես ուզում։ Բայց իրոք լավնա։ Բայց իրոք լավնա։ Անոս տեղի ներա։ Բայց ես ուզում նշել, որ սա շշալուցված ջուր չի, որ հիմա մենք խմում ենք։ Կման դիտեցի։ Սա հենց նոր ծորակից լցրած ջուր է։ Բաժակն է, գազ տալիս։ Հաստատ ճիշտ է, որ մեջ այդ բանը գցե։ Գրոհեն ի՞նչ է, կոճակ է գրոհեն։ Ես է գրոհեն գերմանական ֆիրմա է։ Բաժակը։ Որը սա տեխնիկա է արտադրում ու ծորակ է արտադրել, որ դու կատակով ասում ես, բայց լուրջ գազավորը։ Նայ, հիմա մի հատ բան ասեմ։ Ես եւ Լևոնը շինարարության մեջ ենք ու տուն ենք։ Ես տուն կառուցում եմ, ինքը նորակառուցում տուն վերանորոգում արդեն։ Ահա։ Բանվորը չէ, մեր տունն է։ Իրաց տունն է, էլի։ Ահա։ Ես էլ արդեն անցել եմ ներսի աշխատանք ու մենք ծորակներ պետք է տեղադրենք։ Այ միջայլոց։ Կարող է։ Ահա, կարող է Դավիթ անհախտ 9-ը հասցե այցելել, այնտեղ մասնագիտացված սրահն է, որտեղ հենց ջրին միացված է, կարող եք փորձել հենց։ Իսկ Միվակյան, ինքը հենց մատը սխեման եմ ուզում։ Ճշտով որ զարմացա։ Սովորական ջուրը մտնում է իր մեջ, ինքը որպես գազարված ջուր բաց է թողում այդ ջուրը։ Ինքը ունի ինչ որ։ Հասկացա, բալոնով ինչ որ ածկին ինքը ռիսկավորվում է, հա։ Ինքը ռիսկավորվում է։ Ամեն դեպքում, որ ացել ես արդեն սրա, դու այնտեղ կարող ես միանգամից փորձել, որովհետև ջրին միացված է, տեղում կարողանես փորձել խմել։ Իսկ Դավիթ Անախտինն ու մեզ զեղչ կանեն սրանից հետո։ Իհարկե, իմ անունը կտանք։ Նրանք ասենք մեզ սուսիկն Չէ, իրականում շատ կայս բան է։ Իրոք ոնց էլ բան լինի։ Ջուրը այսքան մեծ սովորական։ Սովորական ծորակի ջուրն է։ Ծորակի ջուր, ծորակ։ Այսինքն ինքը ծորակը միանգամից նաև տալիս է ֆիլտրացված, ծորակային այդ սովորական ջրից բացի ֆիլտրացված ջրի բաքսարը ունի, այո։ Տալիս է նաև։ Իտեպ սա գազավորվածն է, բայց կա թույլ գազավորված, այսինքն ինքը ֆունկցիաներ էլ ունի։ Ես ընդուկին է։ Իսկ այդ գազի վրա կարանք ճաշեփենք։ Չէ։ Ապրես խնքի, ես սպասում եի, որ այդ հարցը դու կտաս ինչ-որ մի բայ։ Իրականում մալադեց։ Ուզում եմ դերդ մեռնի գիտություն, էլի։ Անդրադառնանք մեր մյուս գործընկերոջը։ Այդ վերջին տարիներին ինչ որ վիրահատություններ ունեցել եք, թե ոչ։ Ես ոքս եմ բալգարկով կտրել։ Ես ներկա եմ եղել։ Դու ի՞նչ ես ճիշտ։ Այսքան վիրահատություններ ունեմ։ Բալգարկով կտրել, դե կարել են 12 կար, եթե դա վիրահատություն համարվում է։ Չէ, դա վիրահատություն չէ։ Լավ, ինչև է, վերջին տարիներին լապարոսկոպիկ վիրաբուժությունը արդեն շատ արդիական է դարձել եւ նախկին այդ մեծ կտրվածքների փոխարեն հիմա փոքրիկ անցքերի միջոցով կարողանում են արդյունավետ գործ կատարել։ Մի խոսքով Հայաստանի լավագույն բժիշկներից մեկի Լևոն Նիկիտիչ Գրիգորյանի այցելուները առողջ են, երջանիկ են, ուրախ են։ Եվ ընթացքում նիհարում են։ Որ խնդրով են ավելի շատ դիմում ձեզ։ Քանի որ ես մասնագիտությամբ առաջին հերթին վիրաբույժ եմ, բայց ունեմ բազմաթիվ վերապատրաստումներ եւ երկրորդ, երրորդ մասնագիտություններ, որոնք իրենցից ներկայացնում են եւ ճարպակալման վիրաբուժությունը եւ կոլոպրակտալոգիան, այլևս նաեւ ուռուցքաբանությունը եւ էնդոսկոպիան,
բոլոր այս բնակավարների խնդրերով հիմնականում դիմում են, բայց առավելապես ես զբաղվում եմ ճարպակալման վիրաբուժությամբ, ճողվածքների վիրաբուժությամբ, կոլորեկտալ, օնկոկոլորեկտալ վիրաբուժությամբ եւ հիմնականում այդ ամեն ինչը իրականացնում ենք լապարասկոպիկ քիչ ինվազիվ ժորթի լեզվով ասած երբեմն սխալմամբ իհարկե բայց լազերային, հա, այդպիսի եղանակով։ Վերջին տարիներին կարծես թե ավելի շատ դիմում են, հա, ճարպակալության դեմ վիրահատության համար, որովհետև կարծրատիպեր կային ամեն դեպքում։ Այո, եթե նայենք տենդենսը մարդկանց դիմելիության, առաջին հերթին պետք է ասեմ, որ ինֆորմացիան բավականին շատացել է, մենք սկսել ենք բավականին շատ խոսել դրա մասին եւ ճարպակալումը այլևս ընկալվում է որպես հիվանդություն, այլ ոչ թե գեղեցկության ինչ-որ մի շտրիխ, մասնիկ կամ ինչ-որ մի ձև, մարդիկ արդեն հասկացել են, որ դա իրականում հիվանդություն է, որը որ բերում է հաշմանդամության ինվալիդիզացիայի առաջացման, պացիենտների մոտ մեծացել է վստահությունը այս վիրաբուժության հանդեպ, նաև ի հաշիվ նրան, որ մենք բավականին շատ ենք խոսում եւ աշխարհն է խոսում դրա մասին։ Ճարպակալումը ինքն իրենով ոչ ինֆեկցիոն համաճարակ է հանդիսանում եւ ողջ երկրագնդի վրա բավականին լուրջ խնդիր է։ Եվ այս մարդիկ ունեն ճարպակալման հետ զուգակցված բավականին մեծ քանակությամբ հիվանդություններ, որոնք իրականում շատ հեշտ լուծվում են կամ թուլանում են, որոշակիորեն ռեգրես են ապրում, հետաճ են ապրում եւ հեշտ են կառավարվում, եթե լուծվում է ճարպակալման խնդիրը։ Ինչ կոչ կանեք այն մարդկանց, ովքեր ունեն ակնհայտ ճարպային խնդիրներ, բայց չեն դիմում վիրահատության, մտածելով դանակի տակ չընկնելու մասին։ Պետք է հասկանալ խնդիրը, պետք է նախ եւ առաջ ունենալ ինքնաքննադատություն, պետք է նախ եւ առաջ փորձել հասկանալ սեփական օրգանիզմը, փորձել չծածկել սեփականված սովորությունները, խնդրին պետք է դառնալ դեմքով, հա, չվարել ջայլամային քաղաքականություն։ Ինչքան շուտ մենք կարողանանք այդ պացիենտներին բերել այդ դաշտ եւ իրենց տալ հնարավորություն բուժվելու, այնքան շուտ այդ մարդիկ կարողանան, այնքան կերկարի նրանց կյանքի տևողությունը եւ որ ամենակարևորն է, կբարձրանա եւ կփոխվի նրանց կյանքի որակը։ Ամենալավ կոմենտից ենք սկսում, անտաղանդներ։ Բայց չէ, ամենալավը վերևինն է, թող ընկնեն կարդա։ Ուզում եք ես կարդամ։ Քրիստոսին էլ ձեռք է կառնում։ Հիսուսը մեր բոլորի տեղը խաչվեց։ Այդքանը կարող է գիտակցել։ Երբ եք մարդ դառնալու։ Ներքևում են անտաղանդներ։ Բայց ի՞նչ են կարևոր, ասես բան են գրել։ Ես չեմ հիշում, որ Հիսուսի պարոզյան ոչ մեկ չի արել, հա, ամենայն դեպքում մեր տղամ։ Էսիկ պրոստը նես բանա գրած, որ այս անգիր գիտեմ այս խոսքերը։ Բացի անգիր իմանալ, մարդ պիտի էսի գրելու տեղը ապրի, ասես, ոչ թե ասես պրոստը գրի արգելից։ Այդքան։ Ասում եմ, որ ապրում եք, եթե ասես գրում եք, էլի։ Չգիտեմ, բայց նախ անտաղաններ չի գծա, ահավոր ապուշություն անտաղաններ ու հետո խնդալու սմայլիկա դրած։ Հետո գիրա, եթե մենք ահավոր ապուշություն եւ անտաղաններ ինչա խնդում ես մարդ, հետո էլ հետա տալիս։ Բայց ես մի հատ բանա դուր գալի, այս վատ կոմենտները գրված եմ վիդեոյի տակ, որտեղ մենակ գերնու խնկոն է։ Ես համաձայն եմ այս երկու կոմենտի հետ ուրիշ։ Դու կընտիր հումորիստ եք, Մարավանդ Փաշինյանի պաշ, լավ անցանք առաջ, ուրիշ կոմենտներ կան։ Ինչ ասեմ։ Ինչն է լավ հայտնաշեն, ինչն է լավ։ Ամենախնդալունն է Ծառուկյանը։ Էդի գիտեմ, էդի մաման ա գրել նորմալ։ Միջայլոց 2 տարի առաջ 00 Լիլիթ 99 գրելա, տենաս իրանք տենում են, հա, միջայլոց տենում։ Տեսեք, գրածա մի հատ հարց, այս ակնոցով տղայի կողքի տղան ով ա, որ քոչոնա յանի։ Ինմա չի։ Ինձ էտակը չին կարա, ուղակի հարցնեն, այս քոչերին դերակատար։ Ակնոցով տղայի կողքի տղան։ Հաջորդը Էշեր։ Նորմալ է, ես եմ գրել, իրենց բաց։ Ես դա տակին եմ, ես կարծում եմ։ Նիկոլ Ֆրկեց Ձերկյան, սաղը փախեք։ Փախած է, փախակ այսօր։ Կոչոխլի եք, ուզում գա։ Այսօր կոչոխլի եք, ուզում գա։ Մցնի Ադրբեջանի կազմ Նորաստան։ Անգստանակ։ Ժողովուրդ ջան, մենք չենք ուզում, բայց ես ինչա։ Դոնակ տակի կոմենտը գրածա իմիավ տոպը գոչ։ Նոյա բխացիա սպրայսից ու կգ։ Այդպես կոմենտներ եք գրում, ժողովուրդ։ Մենք մի հատ էլ ասենք նորացնենք, էլի։ Ժողովուրդ, սխալ եք ջոգել։ Մենք քաղաքականությամբ չենք զբաղվում։ Հա, մենք հումորով ենք զբաղվում։ Մենք չունենք քաղաքական դիրքորոշում այս վիդեոների մեջ, այսինքն եթե չեք ուզում, մի դրեք, մեզ մեկը։ Ջահել տղայք, ես ինչ եք անում, ախպեր, ես ինչ անճաշակություն ա ինձ։
Ես համոզված եմ, որ ինքը մինիմում ռաբիզ է լսում։ Այս ինչ անճաշակությունը ընկերբարեց հետո։ Դրա համար դե հիմա մարդիկ մի միլիոն մարդ ավել ոչ պակաս այդ երկի տակա գրեց կոմենտ։ Դե տղայք, այս ինչ է կամ ախպե, այս ինչ անճաշակությունը ընկեր, բայց որ ջայել ի՞նչ կապ ունի տարիքին։ Ես չեմ հասկանում, ստեղի դերասանները խեն բարձր գոռում ու խնդալու չի, որովհետև միկրոֆոններ լավ չի։ Նախ բարձր գոռալը չեմ կարծում, որ բոլորը պրոստը դիֆոլտ բարձր են գոռում։ Ու որ խնդալու չի, մի նայեք պրոստը։ Անկեղ, ժողովուրդ, օրինակ ես չեմ հասկանում, ոնց կարելի նայել մի բան, որը խնդալու չի ու գրել խնդալու չի։ Որտե՞ղ ձեր կարծիքը մինիմում չեն հասկանում։ Հաջորդ կոմենտը։ Խնկո նշանակում է խունգ։ Իսկ գագո նշանակում է գունգ, չէ՞։ Քի է խնկո նշանակում։ Չէ, խնկո նշանակում է, որ բացի խնկո է, մի հատ էլ պապի է եղել խնկո անունով, ասեմ։ Բայց այստեղ վերևը մի հատ ուրիշ կոմենտ կա։ 60-40 անհաջող հումոր էր։ Պոտանավորներ կռիսավար էր ընտրված, կռիսներ, դաղարի գլուխը ծագա, մի հատ էլ դեպի գերեին վերջում բրծնեին։ Օրինակ ես բայց ավելի շատ ուրախանում եմ, որ ասենք sense banner-ը գրում։ Այսինքն եթե չէ, որ սկսում են քաղաքական դիրքորոշումներ արտահայտել կոմենտները, որտեղ նշանակում է ինչ որ մի բան մարդու մոտ շարժվում է, էլ։ Մի ուրիշ կոմենտ էլ կա այդտեղ, որ ուզում եմ կարդալ, չոտկի ներկայացեցին երկրի ներքաղաքական վիճակը։ Փաստորեն այն ինչ որ մենք անում ենք, դա ինչ որ առիթ է տալի մարդկանց մտածել, այն տողատակերն էլ որ հաշվի առնենք, ինչ որ չափով, ինչ որ հետաքրքիր բան է փաստորեն անում։ Պետք է մտածել, բայց պետք չի մեր առած հումորները ընդունել որպես քաղաքական։ Տֆտեք։ Տֆտեք։ Վնասակար։ Էս էլի ես եմ գրել։ Դրանով իմ ասեմ, բան չեմ տեսել։ Շատ վատն են ձեր սերիաները։ Ի՞նչ սերիա։ Ժողովուրդ, մենք Էլենի օրագիրը չենք ցալել դասը։ Ոչ է ձյանագրիքով։ Դա ի՞նչ դանայա հատակ ապուշություն։ Դանայա հատակ, այդպես բառ կա։ Հա, դա ամենակարևորը, որ այդ մարդը այնքան կրթված որ գիտի դանայա հատակ բառը։ Ուրեմն կարելի է իրան։ Բայց ես չեմ հասկանում, այդքան կրթված մարդը ի՞նչ հումորի լիգան նայու, որ մի հատ է գրել դանայա հատակ։ Իսկ դանայա հատակ բառ իմացողը ինչի՞ է գրել ապուշություն։ Ապուշությունը ժողական բառ։ Ապուշը ժամը ուշ հասկացող։ Հա, բայց ո՞րն է այդտեղ ուշ հասկացողությունը։ Դե, ասենք առաջ։ Ստից կապիկություն արիք ճանաչվակ։ Համաձայն եմ միջայլոց։ Դե կարեք դուք էլ անեք իրական ժողովուրդ, դե տար։ Մի խումբ խիար կլոն է ձեր մասնա։ Դուք անսասի ոչնչություններ եք, էսել իմ մասն։ Չէ, դե սխալեմ բաշխում։ Ոչնչություններ եք, ոեսի։ Ինչ կպատասխանեք։ Ես կպատասխանեմ, որ խիար կլոն, դուք անթասի ոչնչություններ եք։ Չես տալա բանս, որ պետք է ասենք, դե գնա։ Իրան էդ էլ պետ որ պետք է ասենք, հա։ Պրոֆեսոր Կացիկով ինչ տեսել այդ պայն ինչ դեմով անցել, այդի գրելա, ֆանտազիա չուներ։ Հայլիկա դեմը։ Հայլիկա դեմը։ Իրականում վիրավորելը կոմենտով նույննա ոնց որ ինչ անեմ, ասենք գամ ձեր հայաթում սիրուն են բաներ կա, որ գրում են ես սիրում քեզ, վառում են։ Այդպես հայաթում մեծ քֆուլ գրեմ, վառեմ, ասեմ նայ, ոսկի չի մանող վառեմ, բայց սա հայաթը տենա։ Իմաստը ո՞րն է արածիդ։ Ադա իմը մարդա գրելա կիսվել ախբերը թեթև տարեք են գերարա։ Այդքան հորրեպես մի եղեք, այս ջահելների հումորը չլիներ, մենք շատ չենք ձգի, ապրեն մեր ջահելները։ Ջահելը որս։ Գևո լեգենդ։ Լեգենդ չէ, լեգենգ է։ Լեգենգ, բայց Գևորի մասին չի խոսքը, այս վիդեոն էս Գևոյի մասին։ Գևո, Գևո չէ։ Գևո, այդ է մասին, Գևորի մասին չի։ Երջանկայշատակ դերասան Գևոյի մասն է խոսքը։ Այո, մենք պատիվ ունեցանք իր այդ բեն բարսոնալ և ջարդ վերջինն էինք։ Ամեն ինչ է դարձել։ Առաջին արամներ։ Բաժինը արամներ, մեր հայրենը։ Իսկ ամպոյման կկտրեք, անպայման։ Հետո սուսիկ ուղարկի։ Հետո։ Թույլ էր տղեք։ Թույլ էր տղեք։ Ինչ ապտի վիրավորը։ Գնել եք։ Բայց չէ, իրականում շատ տղերք էլ հանգիստ կարա թույլ լինի, որովհետև շատ է եղել, որ ելույթների մեջ բաներ կան, որ հա, իրականում դա պրոստը ձենն էր, թույլ մի քիչ դասն է, բայց չեն լսել։ Բայց ես դա թույլ, հիմա կողները շեք, թույլ թե թույներ։ Վրոզի հումորային է, չէ՞։ Բա հումորը ուր է։ Մեռել է ժողովուրդ, հումորը մեռել է։ Կավեն ուժեն իտոտ։ Արա, բայց ինչ անհամ անտաղանդ հումորիստ եք։ Անհամ անտաղանդ, բայց հումորիստ, հասկացա՞ր։ Կարևորը հումորիստ ենք։ Կարևորը ինքը ֆիքսես, որ հումորիստ ենք։ Անհամ անտաղանդ։ Չոր դե իմա էտա, բայց ինքս կարծիքով բան կա։ Բայց ված բան չկա, որ լավ պատասխան։ Մեկնա բաների դպրոց կա Հայաստանում, որ գնում, սովորում են, ավարտում են ու հենց իրանք էսրանով վաստակում են, աշխատում են, գնիած վճարում են իրանք գալիս։ Չգիտեմ, բայց մի օքի է լայքել այդ իրագերը։ Դու լայքել ես։ Դա դասախոսն է։ Հոմանիստ ենք։ Դա դասախոսն է։ Դե չգիտեմ։ Հաջորդյան։
անկապություն, անիմաստովտություն, իզուրել նայիմ, ժամանակ կորցրիմ, նայիմը, բել նայիմը, ժամանակ կորցրիմը։ Այո, լեզու հաշքան, ռուսերեն տարերովը գրած այրեն։ Եթե մարդ երում է իզուրել նայիմ, ժամանակ կորցրիմ, նշանակում այս ժամանակում ինքը կարար պրոստը մի պուպ բան էլ, արևածաղիկ էլ, չրթեր և ատամների առակները սենցաները դուրս, դե հիմա ժորդ ես ինչ է, սույս ճախ ես մենք ես բաներ առազնաց է պատ, ստեղ ու էրանցում ես բաներ։ Չանկանում եմ արմ կոմեդին նմանվեն, ծանկանում են արմ կոմեդին նմանվեն, բայց շատ անհաջող հումորներ են առում։ Երբեք չենք ծանկացի միջայլոց, բարև արմ կոմեդին Սերգեյ Նարեկինի միջայլոց, միշտ ես սիրել եմ տղեկնել երևի, հա Արմ կոմեդի հաղորդում, ինձ դուր եկել միշտ, բայց երբեք չենք ուզել ծնմանվեն։ Տեսնես սրանք իրանց հումորները կողքից նայել են, պարտեզի երեխիքի հումորներ չնայած այդ տարիքի երեխիք կան սրանցից լավ հումորը։ Ուզում ես հիմա, քանի որ կետադրություն չկար, ես կարդամ։ Այլ եթե որ քիչ հասկանալի։ Տեսնես սրանք իրենց հումորները կողքից նայել են, պարտեզի երեխիքի հումորները չնայած այդ տարիքի երեխեք կան սրանցից լավ են հումոր անում։ Լավ կարդա, թե դա ինքն է գրել, հասկացա՞ք, թե ճիշտ եղել է։ Մոռացել էր դիներ կան։ Նա Ժորժ ջան, մարդկանց սրանցով չեն դիմում, սրանցը ինքը տես, այ համբալ, դա։ Երկրորդ, հիմա մանկապարտեզի երեխեք կան, բավական ուժեղ հումորի զգացումով կարող են մեզնից լավ են հումորանում։ Օրինակ նորմալ չէ կարող վերևը, օրինակ ոնց է, մարդը վերևը, մի տարով է տվարություն։ Երեք ոնց է կարող։ Սրանց, մրանց, սրանց ինքը տեսնում։ Կսաթե տվարություն բարի վերևն են, մենակ հնկուն է, այդ էլ է բարի։ Ոկեի, հաջորդը։ Սերժի Նմալակի անունը ով գիտի, ուղակի պաշտում եմ, թիմի դեմքն է իմ համար։ Մերսի մամ։ Մերսի մամ։ Մերսի մամ։ Թիմը լավն է, իսկ Լևոնը կարծում եմ պիտի որ տաղանդավոր դերասան դառնա։ Համենայն դեպս հանկալի է։ Միջայլոց մի հատ բան ասեմ այդ կապակցությամբ, քանի որ ես ավարտել եմ ժողովի ինստիտուտը եւ չունեմ դերասանական կրթություն։ Դե համար եկեք, ես դերասան չեմ, Ժողովի ջան, ես երբեք չեմ դառնա։ Իմ կարծիքով թող ես ինձ զերտամ։ Ես ինձ սիրում եմ։ Միկրոֆոնին։ Ո՞ր միկրոֆոնն է, մանդատ կպտա։ Ես քանե որ ծանրա։ Այո, ես ինձ չեմ համարում պրոֆեսիոնալ դերասան եւ ես բավական գիտելիքներով թույլ եմ այն մարդկանց համեմատ, ովքեր ավարտել են թատերական ինստիտուտ կամ թեկուզ ռեժիսուրայի ինչ որ բաներն են, դրա համար ես կդառնամ երևի ինչ որ մի օր տաղանդավոր հումորիստ։ Բեմից բիբար կրծող երևանցի ասելը ծիծաղելի է։ Հա, իհարկե։ Այո։ Եթե ասել եք, ահա։ Քեքը քեստը 43 տարեկան։ Այսինքն, ճիշտ չէ։ Չգիտե։ Իմ կարծիքով, եթե կա Փաշինյան, Ծառուկյան, Քոչարյան եւ այլոք, չի կարող քաղաքականություն չլիներ։ Սա շատ դուրջ է գրած։ Մեզ մոտ չկա քաղաքական, դեռ ֆոնտ բացատրենք։ Մենք չենք զբաղվում քաղաքականությամբ։ Մենք կարող ենք քաղաքական դիրքորոշում, որը չի բարձրաձայնվում եւ չի էլ բարձրաձայնվելու։ Այսինքն մի քաղաքականացրեք մեր քաղաքական երիտասարդները։ Այո։ Քանի գնում է հումորը թուլանում է ու հին համարներից մեջբերումներ են անում, դա արդեն լավ չի, նոր հումորներ են գուզում։ Վայն է գրեխաչատրեն, հին համարներից մեջբերումներ է կան։ Դե ժողովուրդ իրականում մենակ ուզելով չի, այդ պետք է մի քիչ բան անել են երևի, ընթառաջել մարդկանց, որովհետև այդ հումոր գրելը այնպես չի, որ առավոտ 9-ից 6-ը օֆիսում նստած 10 հոգի հումոր են գրում, որ դու էլ անես, պետք է այդ միտքը լինի, պետք է այդ տրամադրությունը լինի։ Ճիշտ է, հումորը կարող է ինչ-որ միտեղ թուլացել է, այդի կարծիքա, որը լրիվ տեղ ունի ապրելու, բայց ուզում ենք նոր հումորներ, օքեյ, աշխատում ենք այդ ուղությամբ, բայց հին հումորներից մեջբերումներ անելու վատ չի։ Աբովյանի վախը բռնեցիք տղաներ։ Նմանատիպ լիքը մեկնաբանություններ կա Աբովյանի վերաբերյալ։ Աբովյանի, Աբովյան քաղաքի մասին չէր խոսքը։ Չէ, Արման Աբովյանի մասին է խոսքը։ Արման Աբովյանի միշտ եղել կարիուցներ, ծիվներ։ Իրականում վախը չենք բռնում ենք պարոն Աբովյանի, բավական հումորի զգացողությունն է պարոն Ծառուկյանը, պարոն Աբովյանը։ Եղել են դեպքեր, որ պարոն Աբովյանը մի քիչ լարվել է, իհարկե։ Հա, բայց ոչ մի խնդիր չի եղել, բայց հա եղել այդ կադրը բոլորս ենք ֆիքսել, որ դեմքի արտահայտությունը հետրիկից համար դուք եք հումոր լիգայի եւ առաջին դիտաշրջանի եւ երկրորդի հաղթողները։ Չէ, առաջինը դերակատարած ամենալավ թիմն եք։ Էսի երևի հումորի լիգայի ամենաշստացված դեմքն է։ Համաձայն եմ։ Միջանոց երևի Ժողովուրդ ջան, միջանոց հումոր լիգայի երկրորդը սկսում ենք։ Այմ հումոր լիգայի երկրորդը երբ որ սկսում էր, ես այդ արտահայտությունը արեցի Արամի մոտ, չավոտ։ Մեր խելացի վարչապետ։ Մեր։ Հա, всё, օքեյ, իրանց ախպեր, իրանց խելացի վարչապետ։ Հա, բայց ի՞նչ կապ ունի մեր վիդեոն, մեր վիդեոյի տակ։ Օքեյ, ձեր խելացի վարչապետ։ Հավատում էին ուղղակի։
Să mai vărcind megnabanutyunneri dep aisorva. Շատ շատ լավ տոնի նոտայի վրա վերջացրեց։ Այլ ազգից են մեզ ցոր գրում։ Շվե բուենսեն գրելա love the head։ Սիրել եք գլխարկը։ Ահա։ Շվե բուենսեն։ Ահա։ Բայց որպեսզի սենց մի քիչ շատ նամրոտ նոտայի վրա չավարտենք այս ամեն ինչը, ես հիմա տեսանյութ կուղարկեմ։ Ես հիմա տորթով կտամ ձեր բերնի ճաշ։ Չէ, չէ, ընդ կոմենտներ սիրում եք գրել դուք, թե չէ։ Գրել։ Հա։ Նայածում։ Ընկերների։ Ասենք, չէ, օրինակ անծանոթ լրիվ մարդկանց տեսանյութերին։ Եթե ինչ որ ծիծաղելի լինի կամ չէ, եթե շատ իրոք շատ խնդալու է, կարող է գրեմ։ Ահա։ Ես տեսանյութը որ տեսնեիք, ի՞նչ մեկնաբանություն կթողեիք։ Ես քեկովա։ Ես խնկոնա, երբ որ գնացել ենք Եգիպտոս։ Շատ բոլ։ Բայց շատ խնդրել է։ Ես գասեի խնկոն Եգիպտոսում բլոգերների հետ։ Կասեի, այս ոնց էր ես լինեմ Եգիպտոսում։ Ցինցով դնելուց։ Բայց ես Սևանում եմ նկարած։ Չէ, Սևանում Հնդկաստանից Սևանում նկարել եմ։ Սևանում եմ նկարած։ Չեմ կարծում։ Չէ, ես էլ չեմ կարծում։ Էդիկ գրեի, ուզում ասեմ էդիկ գրեի։ Հա։ Լավ, տղան, ես շատ շնորհակալություն, որ ժամանակ գտաք այսօր այստեղ եք։ Ոչ ունեմ չենք նեղացրել ձեզ։ Ես դրա համար շատ ապարտ էինք, որ այսօր այստեղ ենք ձեր կողքին։ Ես ես ունեմ, որ չենք նեղացրել ձեզ, կոմենտներից ելնելով դեծ ինձանից չեք։ Փալի տերանը ինքն է գրել։ Նա իրան սկանդալ է։ Ես արել եմ մի հատ սկանդալ, այն չգիտեմ կթողեն թե չէ։ Երկու հատ։ Դե իրեք, դե զարգ ջնջել եք, չէ՞։ Ես սկանդալային մարդ չեմ իրականում։ Տեսնենք, տեսնենք։ Որ սկանդալա լինում, ես հեռանում ուտելից։ Խնկոլապ հետ արի, կհասկանանք իրար ու կգնաս։ Շնորհակալություն շատ, եւս մեկ անգամ որ ժամանակ գտաք, եկաք այստեղ, ի խոսքով հաճելի էր ձեր հետ եթերում լինել, ապրեք։ Գնացեք։ Ձեզ նույնպես շնորհակալություն մեզ հյուրընկալելու համար, կհանդիպենք։ Ցտեսցի։ Հաճախեցի։ Չարագացրեք։ Դուք գնանք որ ասեմ դատակ նկար, չի գնանք դրանք ինչ։ Գնացեք։ Ո՞նց է կոդան տալու այս հաղորդումը։ Կոդան եւ վերջում ես մենք գործընկերների մի քանի շուկա։ Աստղի ծանջատելու եք բալեբամը, քեզ կարող է տա։ Այո, այո։ Այո։ Օպրեստուս ջան։ Օպրես երեքը քտշենանան, տունը տեղը։ Իսկ այսօրվա իմ լուքի համար շնորհակալություն եմ հայտում մարկա Fashion Boutique-ին եւ հատուկ շնորհակալություն մեր հաղորդման գլխավոր գործընկերոջը Grohe մասնագիտացված խառնուցրահին, որը Հայաստանում ներկայացնում է United Technical Service ընկերությունը։ Grohe. Կայունություն եւ կոմֆորտ մեկ սրահում։ Դավիթ Անհախտ 9։ Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։